Ողջույն եւս մեկ անգամ, հարգելի գործընկերներ, ընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Այս տարի մենք արդեն երկրորդ անգամ ենք հանդիպում այս ձևաչափով, մոտավորապես նույն հարցի քննարկման համար։ Առաջին անգամ մեր հանդիպումը ապրիլի սկզբին էր, դրանից հետո շատ ջերեր են հոսել, շատ բաներ են փոխվել, նաև այսօրվա քննարկման խնդրով առարկայի վերաբերյալ։ Մեր նախորդ խորհրդարանական լսումներից մեկ օր անց Բրյուսելում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության վարչապետի, Եվրոհանձնաժողովի ղեկավարի և ԱՄՆ պետքարտուղարի եռակողմ հանդիպումը, որը կարծում եմ, որ աննախադեպ և ձևաչափի և բովանդակության իմաստով աննախադեպ հանդիպում էր, հանդիպում, որը մեկ օրում չէր նախապատրաստվել, ոչ էլ մեկ ամսում, ոչ էլ երեք կամ չորս ամսում, հանդիպում, որի արդյունքների կիրարկման համար մեզ պետք կլինի ոչ մեկ, ոչ երկու, ոչ էլ երեք ամիս, այլ շատ ավելի երկար ժամանակահատված և շատ ավելի մեծ ջանք։ Ես մի քանի խոսք ուզենամ ասել այսօրվա քննարկումից իմ ակնկալիքների մասին։ Ես մեր հանձնաժողովը խորհրդարանական լսումներ հրավիրելու նպատակահարմարությունը քննարկելիս այդ հարցն էր նաև քննարկում, թե մոտավորապես ինչ նպատակ պիտի հետապնդի այս ձևաչափով այս հարցի քննարկումը, և իմ հաստարկն այն էր, որ քանի որ մենք անցած անգամ ընդհանուր գծերով քաղաքական նպատակահարմարության, արժեհամակարգային հարցերի, աշխարհքաղաքական իրավիճակի շուրջ արդեն ունեցանք քննարկում և մեծ հաշվով և այս դահլիճում կայ դրա շուրջ ըմբռնում և մեր հանրության շրջանում կա դրա շուրջ ըմբռնում, այս անգամ իմ մոտեցումն այն էր, որ միգուցե մենք պիտի քննարկենք ավելի փորձագիտական հարցեր, այսինքն տանք ոչ թե ինչ, այլ ինչպես հարցի պատասխանը ուղիների շուրջ, մեթոդների, ժամկետների, գործիքների, տեսնում եմ փորձագետներն շատ կան, շատերը գրանցվել են ելույթների համար։ Մեր ակնկալիքն այն էր, որ մենք լսենք բովանդակային առաջարկներ և մեր հանրությունը լսի բովանդակային առաջարկներ նախանշած քաղաքական նպատակներին հասնելու համար։ Եթե խոսում ենք եվրոպական ինտեգրումից, ես անցած անգամ էլ ասացի, որ եվրոպական ինտեգրումը մեկ քայլանի գործողություն չի, նույնիսկ մի քանի քայլանի գործողություն չի, նույնիսկ մեկ գծի վրա գտնվող բազմաթիվ քայլերից բաղկացած գործողություն չի, այլ բազմաթիվ չափումներում գտնվող բազմաթիվ գծերից բաղկացած գործողություն է, որոնց մեջ կան բազմաթիվ առանձին վերցրած քայլեր։ Հայաստանի Հանրապետություն, մեր հանձնաժողովը գիտեք, որ ամենևին նոր չի ստեղծվել, 2007 թվականից այն գործում է որպես մշտական հանձնաժողով, դրանից առաջ մեկ թե երկու տարի գործել է որպես ժամանակավոր հանձնաժողով, բնականաբար այն ժամանակ ոչ Եվրոպական Միության անդամակցության մասին խոսք կար, ոչ ասոցացման համաձայնագրի, ոչ ազատ առևտրի, բայց կար եվրոպական ինտեգրման մասին խոսակցություն, այն ժամանակ դեռ շատ սաղմնային վիճակում գտնվող, սա ինչի եմ ասում, որ ցույց տամ, թե ինչ երկար ճանապարհ ենք մենք անցել։ Հիշեք 2007 թիվը, որտեղ էր Հայաստանը աշխարհքաղաքական քարտեզին, և հիմա նայեք, թե որտեղ է Հայաստանը հիմա։ Եվ ես հույս ունեմ, որ նաև այս քննարկումների շնորհիվ մեր հետագա անելիքները հնարավորինս մանրակրկիտ կուրվագծվեն փորձագիտական մակարդակում, ոչ թե քարոշչական, ոչ թե գիտեք լոզունգային, ոչ թե այն իմաստով, որ մենք քննարկենք, թե որն է լավ և որն է վատ, որովհետև դա մենք արդեն քննարկեցինք, այստեղ հարցը այն չի ամենևին, այդպիսի հարց չկա դրված, լավ է լինել Եվրամիության անդամ, թե լավ չի, այդ հարցի պատասխանը պարզ է, փոքր պետությունների համար լավ է լինել Եվրամիության անդամ, դա պարզ բան է, այդտեղ մեծ գիտություն չկա այդտեղ, որովհետև փոքր պետությունները համեմատաբար քիչ տալով, համեմատաբար շատ ստանում են
այդ կառույցից, այդ մեծ պետություններն են, որ հաճախ իրենց նման հարցեր տալիս են, հիմա էլ տեսնում եք, կան եվրոպական խոշոր մեծ տնտեսության պետություններում նման քաղաքական հոսանքներ, որոնք նման հարցեր են տալիս, ասում են, իսկ արժի արդյոք տալ այդքան եւ ստանալ այնքան, ինչքան ստանում են։ Փոքր պետություններում նման հարց չկա, չեք տեսնի մի փոքր պետություն, նկատի ունեմ տնտեսության ծավալով, ինչու՞ չէ, դեմոգրաֆիայով, բնակչությամբ, տնտեսական իր ներդրումամբ, որ նման հարցն է, որովհետև իրենք փաստը ցույց է տվել, որ թրիչքաձև աճ են արձանագրել Եվրամիությանը անդամակցելուց հետո։ Այստեղ մենք հիմա այլ հարց պիտի քննարկենք, կոնկրետ Հայաստանի ուղին ճանապարհները, ինչպես ենք դա անում, ինչ գործիքակազմով ենք դա անում, ինչ ժամկետներում ենք դա անում, որ քայլը, որ քայլից հետո ենք դա անում։ Սա էլ շատ, գիտեք, մեր խմբակցությունում էլ և իշխող մեծամասնությունում նման հարցեր քննարկվում են, ոչ ուղի եթերում, բայց արդեն շատ տևական ժամանակ, գործիքների շուրջ, քայլերի հաջորդականության շուրջ, դուք տեսնում եք, թե ինչ աստիճանի են ակտիվացել շփումները ոչ միայն Եվրամիության, այլև ԱՄՆ մեր գործընկերների հետ, վերջին շաբաթներին ԱՄՆ մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների այցը, դրանից առաջ նախորդ ամիս Եվրամիության մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների այցը Հայաստանի թվում և տնտեսական քաղաքականության համար պատասխանատու, ահա որն է մեր նպատակը այս լսումներով, հնարավորինս ճշգրտորեն փորձագիտական մակարդակում ուրվագծել մեր անելիքները։ Ես մեկ, երկու տեղ, սա մի քիչ առաջ ընկնելով ասեմ, թեև մի գուցե մեկ, երկու հոգուց է դա հնչել, բայց լայն տարածում գտավ, որ քննադատական խոսքեր եմ տեսել, որ թե իբր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դանդաղեցնում է այդ ընթացքը, չի ցանկանում դա անել, չգիտեմ, նման մեկնաբանություններ, ես ևս մեկ անգամ ուզեմ հիշեցնել, որ այս լսումները հրավիրվել են մեր հանձնաժողովի քաղաքացիական պայմանագիր ֆրակցիայի անդամ հանդիսացող անդամների կողմից, այսինքն քաղաքացիական պայմանագիրն է հրավիրել այս լսումները մեր հանձնաժողովի անունից կամ մեր հանձնաժողովի կողմից։ Մենք պարտադրված չենք եղել անելու դա, մենք ցանկացել ենք լսել այդ կարծիքները, եթե այդ մեղադրանքները ճիշտ լինեին, նման լսումները ընդհանրապես չեն լինել, էլի կարող են լինել, ամեն ամիս կարող ենք անել, ավելի լայն քննարկումներ կարող ենք անել, բայց այստեղ, երբ բովանդակային հարցեր են բարձրացվում, ես կցանկանայի այդ բովանդակային հարցերի շուրջ լսել բովանդակային և ոչ քարոշչական, ոչ լոզունգային պատասխաններ, ոչ այն տիպի պատասխաններ, որ լավ բաները լավն են, իսկ վատ բաները վատն են, այդ ոչի մեջ չէ, այլ ավելի շատ այն ոճի մեջ, թե ինչ արժեն լավ բաները, երբ պիտի վճարենք լավ բաների համար, որտեղից պիտի վճարենք լավ բաների համար, և ինչ ժամկետներում կստանանք այդ լավ բաները։ Այս ոճի քննարկում ես կցանկանայի լսել, և լիահույս եմ, որ քննարկումը հենց այդ հունով էլ կգնամ։ Ես հիմա ավելի շատ բովանդակային չեմ ծավալվի, ավելի շատ այդ բովանդակային մասով կխոսեմ իմ եզրափակիչ ելույթում, որպիսի չուղորդեմ քննարկումները որևէ ուղղությամբ, որպիսի նաև լսեմ բոլոր փաստարկները, կշռեմ դրանք և ըստ այդմ ձևավորեմ իմ անձնական մոտեցումը և տարածեմ այդ մոտեցումը այլոց շրջանում։ Շնորհակալություն, մեզ բոլորիս, մաղթում եմ արդյունավետ քննարկում։